Պարոն Մխիթարյան, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շատ թեժ էր կարծես բանավեճը։ Նորմալ էր։ Նորմալ։ Նորմալ էր, իհարկե, դե այսպես է պիտի լիներ։ Կարծում եմ բոլորը տեսան, թե ինչ կատարվեց, բոլորը տեսան, որ ոչ մի հիմնավոր պատասխան ոչ մի հարցի իշխող ուժի ներկայացուցիչը չտվեց։ Մնացածը արդեն գյումրեցիները կորոշեն։ Իմ ուղերձը ու խնդրանքը բոլոր տեղերում ապրող գյումրեցիներին, կապ չունի, Գյումրիում են ապրում, Երևանում են ապրում, Ազատանում են ապրում, Կիրովականում են ապրում, Տավուշում են ապրում, Սյունիքում են ապրում, այդ օրը չզլանան ու գան ընտրությունների, այդ օրը չզլանան ու գան հասնեն ընտրատեղամաս ու կատարեն ընտրություն, որովհետև ինքներդ եք տեսնում, որ սա շատ կարևոր ընտրություններ է։ Մենք ի վերջո պետք է գիծ քաշենք այդ ստի, կեղծիքի, մանիպուլյացիայի դեմ ու անցնենք առաջ, քայլենք առաջ։ Անկեղծ այն ամեն ինչը, ինչը որ կատարվում է այսօր մեր քաղաքում ու մեր երկրում, ուղղակի ամոթ է, ուղղակի ամոթ է։ Ու այսօր դրա ամենավառ ապացույցն էր։ Ոչ մի հարցի հիմնավոր պատասխան չի հնչել, ոչ մի հարցի կոնկրետ անվանական հիմնավորում չի բերվել, ու այսպիսին է այս իշխող ուժի աշխատելաոճը արդեն 7 տարի։ Շնորհակալություն։ Լավ կերնի, կարելու է։ Կարելու է։ Բախումների տանող եք, որ բախումների Բախումների տանող չկա, բախումների ով որ այր, բախումների տանելու, խառնակչություն անելու, քաղաքը իրար խառնելու, խառնողները խառնեցին։ Ու կա ժամանակը սաղը պատասխան կտա։